Ամոնիի ֆինանսների նախարար Ջեքլյուն և Ուկրաինայի ներապաշտոնակից Օլեքսանդր Շլապակը միացյալ նահանգների ֆինանսների նախարարությունում երկու շաբաթյա անցկացած վարորության ընթացքում ստորագրեցին Ուկրաինային 1 միլիարդ դոլարի վարկային երիաշխիկներ տրամադրելու մասին համաձայնագիր։ Ուկրաինայի կառավարության այս երաշխիքները դրամադրվում են իլռոմն մի քանի միլիարդ դոլար ծավալով օգնության եւ բարեփոխումների ծրագրի, որը ճգնաժամի արchet վ կանգնած այս երկրին դրամադրվում է արժույթի միջազգային հիմնադրամի կողմից։ Լյուի Համազայն այս համազայնագիրը վերահաստատում է Ուկրաինայում կայունության հաստատման եւ ժողովրդավարական ղուրցընթացները առաջ մղելու հարցում միացյալ նահանգների հանձնառությունը։ Միացյալ նահանգների կողմից վարկային երաշխիքների դրամադրումը ըստ փորձագետների հնարավորություն կտա Ուկրա աների կողմից դրամադրվող ծածրարժյեկ վարկային միջոցներից ինչը չափազանց կարևոր է տնտեսական ածման փ <li> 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 IHS խորհրդատվական ընկերության վերլուծաբան Լիլիթ Գևորգյանի խոսքերով, եթե արևմուտքը Ռուսաստանի նկատմամբ դիմի ավելի խիստ տնտեսական պատժամիջոցների, ապա իրավիճակը շատ է լարջանալու։ Պետք է ասեմ, որ կարճ ժամանակահատվածում միգուցե ավելի մեծ վնաս կգրեն անհատները, սակայն միջին կամ երկար ժամանակահատվածում այս արճակատումից վնասը կգրելու Ռուսաստանը, ասել է Գևորգյանը։ Կան սակայն կարծիքներ, որ արճակումը վնաս է հասցնելու նաև Եվրամիությանը Ռուսաստանից բնական գազի առաքումների դաշինքի կախվածության պատճառով։ ԵԱԿ-ի նախագահ Դիդիե դի դի Բուրկհալթերը երկու շաբթյore թեկականացրել է, է, որ Ուկրաինայի կառավարությունը կազմակերպելու է երկրի տարածաշրջանների ապ